Գլխավոր դատախազը աշխատանքային ամբողջ օրվա ընթացքում խորհրդարանի ամբիոնից միայն ընդմիջումների ժամանակ հեռացավ։ 4 ժամ խոսեց, հերթագրված բոլոր պատգամավորների հարցերին պատասխանեց։ Ասաց, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանում Փերինչեքն ընդդեմ Շվեյցարիայի գործի քննությունը կարևոր է այն առումով, որ առաջին անգամ հայոց ցեղասպանության հարցը քննարկվում է իրավական հարթության մեջ։ Գևոր Կոստանյանն ակնկալում է, որ վճիրը Հայաստանի համար շահեկան կլինի, կարծում է, որ դրան կնպաստի Հռոմի Պապի հայտարարությունը, որով Օսմանյան Թուրքիայում հայերի կոտորածները որակվեցին որպես ցեղասպանություն։ Դա արդեն ըստ էության հանրային ճանաչվածության մակարդակի մասին է խոսում։ Այսինքն միջազգային հանրությունը իդեմս այս դեպքում կաթոլիկ հետևորդների եւ այլն արդեն ունի նման ընկալում, նման ճանաչվածության վիճակ, ինչի մասին վկայում է այն փաստը, որ Հռոմի Պապը այդ մասին խոսեց։ Էլեկտրական ցածերում կատարված գողությունների 8 հալանի թեման այսօր էլ էր խորհրդարանում արդիական։ Տիգրան Ուրիխանյանը հետաքրքրվեց, թե մամուլի հրապարակումներն արդյոք բաց հաղորդագրություն չեն հանցագործության մասին։ Նույն հարցը անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյանին էր անհանգստացնում։ Տեղի ունեցել թալան, գողություն եւ սակագինը բարձրացվեց։ Էդմոն Մարուկյանն առաջարկեց պետության շահերի պաշտպանության համար մի տարբերակ մտածել։ Կոստանյանն ասաց, որ սակագնի վրա ազդելու կամ միջամտելու իրավասություն դատախազությունը չունի, դա պետական այլ մարմնի լիազորությունն է։ Սակայն եթե պետական մարմինը խախտումներ եւ չարաշահումներ բացահայտի, այդ ժամանակ դատախազությունն իր լծակները գործի կդնի։ Այսօր ես չունեմ նման ֆորմալ հիմք քրեադատավարական ընթացքով միջամտելու համար։ Հակիզ Լյուդմիլա Սարգսյանն իր վրդովմունքը չթաքցրեց, դատախազության ու դատախազի աշխատանքից դժգոհ է։ Չէի ցանկանա ոչ կորեկտ լինել, բայց իմ մոտ տպավորություններ կարծես տեխնազուական թեզ էիք պաշտպանում։ Ես վաղուց եմ տեխնազու գիտությունների, բայց ես իմ խոսքը փորձում եմ կառուցել այնպես, որ անգամ մասնագիտությամբ իրավաբան չլինող չեղող անձը հասկանա ես ինչ եմ ասում։ Ես կարող եմ իրավաբանական այնպիսի տերմիններով ասել, Տիկին Սարգսյան, որ դուք մի քանի օր առնվազն մանգակ, թե ես ինչ ասեցի։ Ես փորձում եմ հրապարակային եւ մատչելի դա անել։ Լյուդմիլա Սարգսյանին նաեւ վերահսկիչ պալատի բացահայտումների ճակատագիրներ հետաքրքրում։ Դուք հայտարարում եք, որ որևէ նյութ ձեզ չի ուղարկվել։ Իշխան Զաքարյանը հայտարարում է ճիշտ հակառակը։ Հիմա ձեզանից մեկը հաստատ անկեղծ չի։ Ասացի ու էլի եմ ասում։ Վերահսկիչ պալատից որևէ հաղորդում չենք ստացել։ Բայց դա չի նշանակում, դուք շատ ճիշտ նկատեցիք, որ դատախազությունը անգործություն է ցուցաբերում։ Դատախազությունը վերահսկիչ պալատի ուսումնասիրությունների հիման վրա երկու քրեական գործ է հարուցել՝ յուրաքանչյուրով առանձին-առանձին քննություն է իրականացվում։ Եվ այն հանգամանքը, որ մենք պարբերաբար հաղորդագրություններ, հաշվետվություններ, չգիտեմ, մամլո հարցազրույցներ չենք տալիս, դա չի նշանակում չենք աշխատում, Տիկին Սարգսյան, աշխատում ենք, արդյունքները հետո կտեսնեք։ Գլխավոր դատախազը պատասխանեց նաև Սյունիքի մարզպետին եւ նրա որդուն վերաբերող հրապարակումներին, ասաց, որ իր համար բացարձակապես նշանակություն չունի անձը, եթե հանցագործություն է կատարել, անպայման պատասխանատվության կենթարկվի։ Քննչական կոմիտեն հիմա քննություն է անում եւ արդյունավետ։ Ապացույցները ձեռք բերվեց, դատի կտամ ցանկացածին, Սուրիկ Խաչատրյան չէ, ցանկացած Սուրիկ Խաչատրյանի։ Անցյալ հանգիստ եղեք, ես այդ խնդիրը չունեմ։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղազարյան, Արտյոմ Պողոսյան, այսօր